Ֆլորիդան ահնգի Մայամի քաղաքում շենքի փլուզումից հետո որոնողական աշխատանքները շարունակվում են։ Երկու շաբթի օրվա տվյալներով հայտնաբերվել է 28D, 117 մարդու մասին տեղեկություններ դեռևս չկան։ Շենքի մնացյալ հատվածը պայթյունի եղանակով փլուզելու հանգամանքը որոնողական անձնակազմերին տվել է նախկինում անհասանելի մասեր մուտք գործելու հնարավորություն։ Խոսքը հատկապես ննջասենյակների մասին է, որտեղ կեսգիշերին տեղի ունեցած փլուզման ժամանակ ամենայն հավանականությամբ գտնվել է մարդկանց մեծ մասը։ Հրշեջ ծառայության պատասխանատուների խոսքերով այս պահին տարբեր սարքավորումների միջոցով և տարբեր եղանակներով են շարունակվում որոնման աշխատանքները։ Երկու շաբթի օրը հայտնաբերվել էր ևս 2D։ Հիմա օդերևութաբանները ուշադրությամբ հետևում են Էլսա Փոթորկի ընթացքին, որը այս պահին շարունակում է մոտենալ Ֆլորիդայի ափերին։ Շարժման ուղղությունը խոսում է այն մասին, որ այն կշրջանցի Մայամի քաղաքը, որտեղ տեղի էր ունեցել բնակելի շենքի փլուզումը, սակայն մասնագետները վստահ են, որ ժամում առնվազն 65 կիլոմետր արագությամբ փչող քամիները կգրավեն ընդարձակ տարածքներ այս նահանգում։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։